una vez noi. Tre. Մեր թաղից մի ծառայած տղա պատմում էր, որ մտել է զորամաս ու հենց ընդեղ այդ ով, որ լավ տենց դվիժենի արել, դրան մի երկու ճլոտի ատվել ու հեղինակություն է դարել։ Ատե լավ արեք, այդ դուք էլ պիտի տենց անեք, բա, գրեք ճլոտին ինչ լավ բանը։ Բայց եթե ինչ-որ պրոբլեմ լինի, դուք ասես չէ, որ մենք քո հետ ենք։ Հա բա ո՞նց, արխային աջուձախ փրփրած եք։ Սվեն սվել արեք, ով լավ է մի քիչ քնենք է։ Չգնանք զորամաս։ Մի գնա զորամաս, ինչ անես այդ տղա, ամպերիկը քնենք կգնանք, ու ծառայությունը չփախաս։ Հա ասում եմ, բայց կարողա մանգան մեզ է։ Դուք ով եք, որ ձեզ էլ մանգան, չհասկացա, պարկեք քնել։ Ու սրանից հետո առանց հարցնելու ոչ մի տեղ չգնաք։ Распустились. Կինոսյանը բոքս կարացներ։ Սա ուղաշտել իլակո դեմ, հա։ Ուզես սաղ այշխարն էլնի։ Ուզես սաղ այշխարն էլնի։ Մեջ նիշկա։ Մեջ նենքա, որ իմ ամենակ ես մնացել։ Ու կեզ գծերիս կծելը շատ հեշտը։ Այդ կմտածես թե որ հետ սեիր, հա, պահաբան հրեշտակ սեիր, կպահիր, կպահպանեիր, չէիր տողն արու խատրուս կբնեին։ Լսեք, է որ, դու երևի մոռացել ես, որ իմ կծերս հոցկից են։ Կծագրության ժամանակ ինչ կծել ես, հոցկից։ Ես ուղակի կողքից կնայեմ, թե ոնց ա վերջանալու ես ամեն ինչը։ Այգին խելացի ես, տարեք դես։ Երկու տեղը դու ուրիշի չես աշխատցնա, հա։ Եթե հանկարծ նույն բանը դու անես, ուրեմն ես ու դու իրար հետ հարց կունենանք։ Միամիտ տղա դու սեգար, Գևոր, շատ միամիտ տղա դու սեգար։ Բաշ, ալի դրսում, հարգացեք։ Երբ են սկսվելու անձրևները, շատ եմ սիրում անձրևը տեղանը։ Հասկացա, այս ով է պահարանս բացել։ Ես եմ բացել։ Եղբայր, ինչու ես առանց հարցնելու բացել։ Լսի, բաներ պետ վերցրել էի, ամեն ստեղլներ հարցնեի։ Չհասկացա, այս ինչ պահվածք է։ Արա, այս ով է։ Այս ովը դու ես։ Լսար, այս ովը։ Լսի, ինչու ես ես աղում, ես պատասխան եմ պահանջում։ Արա, մաքրիք ես դի։ Գրնո, ինչ ես անկապ տեղը տղում կպնում։ Ես ոչ ոքի թույլ չեմ տա ինձ անտեղի տեղը վիրավորի։ Արա, ինչ ես շուխուր արե, ասում եմ բան էր պետք վերցրել է։ Չհասկացա։ Ես երեք մեկ էսօր երկու, հա եկաց չեկաց, արդեն քեզի խելոք չես պահում, հա։ Թե ուզում ես ժողայնանալ, արա։ Ոնց թե չգիտեք,
Հայրապետյան, բա քո ուշտու միտքը ուր էր, ուր են նորա կոչիքները? Չեմ տեսել, պարոն Մուրադյան։ Բա ինչով էր զբաղված, մի սուտելով, 5 րոպե ձեզ ժամանակ, նորա կոչիքներին գտնեք։ Հալաբեկ, հեկա ծարա, դժողքը չկա, ուրա, հեկա չուտ արա, մի սաղ բաշ տնգած մեզ ամանգալի։ Բայց ասեց առանց ինձ հարցնելու ոչ մի տեղ չգնակ։ Համբարձում, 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 հել կարող ակ գնացել է ուրիշտ է կնը։ Համբարձում, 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 մեր օգտիրոգ ես այդ կուրոշիտին ինչ արի, ապեր, մտա, ձեր ես դրիջ եպես, ասել եմ ատ հանգստոց է արա, որով ախից կպել էր պոտին, եսից էր, առնուրջ եմ ասում, ես որ չլել չէ, ապետ մնոցին տեն այն ինչ կերել էին իմ արա։ Ինչ է լուտող տղեք են։ Տղեք չգիտեմ ում ինչ ոնց, բայց այդ կուրաժի տաչկի սալաբուլա է արել։ Այպեր հենց կեզի բեն ասենք դա սնձիկ ասես։ Բաշի է ապեր, ես դժվար կու համար դոշտա, հա։ Եա։ Հե ավետ, հրամանատարն են չի էր կան չէ։ Ատսպես նազի հրամանատար առաջարգեց, որ հետ զորամասում ծարայիմ։ Դու ինչ սիր։ Ой, цветет калина в поле у ручья. Парня молодого полюбила она. Оп! Парня молодого полюбила она. Оп! Парня молодого. Полюби Линка. Оп. Ара, байцин ж лав тэгэнк энтрэ тэгэйк. Я. Ай тэгэйк, эс ашкис зэр дурэ чи гал, я? И. Эс урэн, ара? То дурэ спаси ес, эса тэс дранц инч эм анэлу э? Հազարաս է առածի զասելու տեղ չէ տակ։ Լտի ուչյան որ աստիճա։ Տակ դիմ էլ պարոն լեցնը։ Ասա պիրում են։ Մեր բանակ ուզեմ խարցում էլի պարոն լեցնը։ Այդ ճիշտ է որ ավետն համաձայնվ է, եթե ասպես նաս։ Ա։ Համբարձում, համբարձում, ինչ անենք, արա մի սաղ բաշտ ընգած մեզ ամանգալ։ Համբարձում, աչքիս գնանք զորամաս։ Համբարձում! Բա որ խոսա մեր վրա։ Դե մի բան կասենք, արի,